Եթերում Նուրել լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Հակառակորդը կրկին խախտել է հրադադարի ռեժիմը։ Հոկտեմբերի 19-ին կեսգիշերից 10 րոպե անց Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Առավոտվա դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է եղել։ Զինվորական տոնացույցում հոկտեմբերի 19-ին նշվում է հրթիռահրետանային զորքերի օր։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորմանը զուգընթաց ձևավորվել են նաև հրթիռահրետանային ստորաբաժանումները, որոնք նշանակալի դերակատարություն են ունեցել հայրենի սահմանների պաշտպանության և անվտանգության ապահովման գործում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռային զորքերը և հրետանին հակառակորդի կրակային խոցման հիմնական միջոցներն են։ Առաջին լրատվականի ստեղծագործական խումբը օրերս Սյունիքի մարզում էր և տեսանյութ է պատրաստել նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի մասին։ Հեղինակը ուշադրությունը սևեռել է թիվ 1 հարկատուի տարածաշրջանում իրականացվող հատկապես սոցիալական գործունեության վրա։ Ողջույն։ Մեր նկարանող խմբով մենք հասել ենք Քաջարան, այս պահին գտնվում ենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տարածքում։ Մենք այստեղ փորձելու ենք հետաքրքրվել, թե կոմբինատը ինչ սոցիալ, տնտեսական ենթակառուցվածքային ծրագրեր է իրականացնում, ինչպիսի ծրագրերի մեջ է ներգրավում, ինչպիսի առաջնահերթություններ է տալիս, նաև հաշվի առնելով մեր ներկայիս նաև անվտանգային միջավայրը։ Ես նշեմ, որ սուբվենցիոն ծրագրերը հիմնականում ուղղված են լինում համայնքների սոցիալ, տնտեսական ենթակառուցվածքների բարեկարգմանն ու համայնքային նշանակության ծրագրերի իրականացման է և ներդրումներն իրականացվում են համատեղ կառավարության և համայնքի կողմից և Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ազդակիր համայնքներում ծրագրի ֆինանսավորմանը մասնակցում է նաև հենց կոմբինատը, որպես սոցիալական ծրագրերի մի մաս փորձելու ենք հասկանալ, թե իրենցից ինչ են ենթադրում այդ ծրագրերը, ինչպիսի սոցիալական երաշխիքներ են գործում։ Հայաստանի խոշորագույն հարկատուններից մեկը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն արդեն մի քանի տասնամյակ պղնձամոլիբդենային հանքաքարի առաջատար արդյունահանող և վերամշակող է։ Այս տարվա հրապարակային տվյալների համաձայն ընկերությունը ևս գլխավորում է խոշոր հարկատունների ցուցակը։ Ընկերության առանցքային բաղադրիչներից են նաև սոցիալական ծրագրերը, հանրային առողջապահություն, բնապահպանություն, կրթություն և այլ։ Սոցիալական ներդրումները պետք է ուղղակիորեն կապված լինեն մեր ռազմավարության հետ։ Այսինքն, եթե դա կապված է ռազմավարության հետ, դա այն սոցիալական ներդրում է։ Ռազմավարությունից դուրս արդեն մտնում ենք բարեգործության դաշտ, ոնց որ ասենք, եթե դասական մոդելը վերցնենք, հա, նման կազմակերպությունների սոցիալական ծախսերը, աշխատում ենք անենք հնարավորինս, իհարկե դեպքից դեպք տարբեր է լինում, բայց հնարավորինս կենտրոնանալ հենց կապը անմիջական ռազմավարության հետ։ Կա համագործակցություն պետության համայնքի հետ, դա հիմնականում սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում է լինում, որտեղ մեր բյուջեն իհարկե բավականին մեծ է։ Մենակ այս տարի պլանավորել ենք մոտավորապես 700-ական միլիոն դրամ յուրաքանչյուր համայնքի համար, այսինքն թե Քաջարան, թե Կապան համայնքների համար։ Այնտեղ մոտավորապես այնտեղ մասնաբաժինը տարբերվում է, դե պետությունը դնում է 60%, մնացածի մեջ ոչ ամբողջությամբ, բայց մասնակիորեն նաև միանշանակ մասնակցությունի հենց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։
Հանքահարությունաբերության ոլորտի համար առանցքային խնդիր է բնապահպանական հարցերը։ Ընկերությունը վստահեցնում է, որ կառավարության այդ համատեղ ծրագրեր են մշակում, որ այդ ռիսկերը նվազագույնի հասցնեն։ Ի դեպ, 2018 թվականից սկսած հանքահարությունահանման հսկայի Պոչամբարի ազդագիր մի քանի համայնքի բոլոր բնակիչները ստանում են ամսական 40,000 դրամ։ Սակայն ընկերությունում կարծում են, որ բնակիչների այդ ընդհանուր համաձայնության դեպքում ավելի տեղին կլինի համայնքներում երկարաժամկետ ծրագրերի իրականացումը, որոնք միտված կլինեն ազդագիր համայնքների զարգացմանը, ենթակառուցվածքների, տնտեսությունների հիմնմանը։ Արդեն իսկ գործող սոցիալական ծրագրերի շրջանակը բավականին լայն է։ Կոմբինատի լրատվության և հասարակության հետ կապերի բաժնի պետի տեղակալ Լիլիթ Իսրայելյանն ասում է, որ դրանք նաև ընդգրկում են ռազմավարական հեռանկարներ։ Շատ կարևորում ենք մեր ներդրումային ծրագրերը ենթակառուցվածքների զարգացման գործում, այսինքն ընկերության համար կարևոր է նպաստել համայնքային ենթակառուցվածքային զարգացմանը։ Տվյալ դեպքում կունենանք զարգացած համայնք, բարեկեցիկ կյանքով ապրող հասարակություն։ Նշեմ, որ ընկերությունը այս պահի դրությամբ աշխատանքով է ապահովում 4500 աշխատակցի, ում համար լուծված են սոցիալական բոլոր հարցերը, ներառյալ աշխատանքի պայմանները, աշխատանքային պայմաններ, հանգիստ առողջապահական ապահովագրություն։ Կառավարման արդյունավետության բարձրացումը նաև ուղիղ համեմատական է սոցիալական խնդիրների լուծմանը միտված կոմբինատի քաղաքականության ընդլայնման հետ։ Հայաստանի խոշորագույն հարկատուի առանցքային բաղադրիչներից են սոցիալական և բնապահպանական ծրագրերը։ Սյունիքի փոխմարսպետ Էդգար Մարտիրոսյանը նշում է, որ սոցիալական ծրագրերն իրականացվում են սուբվենցիոն ձևաչափերով։ Պիտի փաստեմ, որ վերջին ժամանակներս Զանգեզուրի Պանձամորդենային Կոմբինատ Փակ Բաժնի Տիրական Ընկերության և Սյունիքի Մարսպետանի հարաբերությունները նոր որակական մակարդակի են բարձրացել և խնդիրները համատեղ միասին լուծելու պատրաստականության, նաև միասին առաջնահերթությունները որոշելու և այդ առաջնահերթությունները սահմանելու և խնդիրները լուծելու ուղղությամբ կատարվող աշխատանքների։ Իսկ Զանգեզուրի Պանձամորդենային Կոմբինատի իրականացրած ծրագրերը կամ ներդրումները բազմաբնույթ են և բազմապիսի։ Կնշեի, օրինակ, համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերում մասնակցությունը, սպորտային միջոցառումների, սպորտային կյանքի աջակցությունը, համայնքային այլ տնտեսական, սոցիալական խնդիրների լուծումը։ Քաջարանի համայնքապետարանում մեզ արդեն թվերով ներկայացրեցին ընթացիկ ծրագրերը, որն իրականացվում է պետություն մասնավոր համայնք համագործակցությամբ։ Հիմնականում ուղղվածությունը սուբվենցիոն ծրագրերի վրա է, ճիշտ է, 1-2-ն էլ համայնքային մասով, բայց սուբվենցիոնը ամենա խոշոր ծրագրերն են, որոնք իրականացնում են պետություն, համայնք և ֆինանսավորող կազմակերպություն, որը որ դա ԶՊՄԿ-ն է և միավորված ազգերի կազմակերպությունը։ 21 թվականին ամբողջ ծրագրերը չհասցրեցինք ավարտեինք, քանի որ համայնքի ղեկավարը հաշվի առնելով գործոնը, որ համայնքի ղեկավարը բացակա էր։ Հիմա թերի մնացած ծրագրերը արդեն իսկ շարունակվում են, ավարտին են հասնում, կարելի ասել ամբողջ ծրագրերը մոտ 70-80% կատարված են, նույնիսկ ծրագիր կա, որ արդեն ավարտված է, վերջնական տեսքի արդեն այդ կատարողական փուլում են։ Քաջարան քաղաքի մանուկների հյուրերը հոկտեմբերի 18-ին կրկեսային հերոսներն էին։ Ծաղրածուն, ակրոբատները, վարժեցված շնիկները հաճելի օր պարգևեցին փոքրիկներին։ Իսկ նախաձեռնությունը Զանգեզուրի Պղնձամոլիդենային Կոմբինատի արհեստակցական միությանն էր։ Քաջարանցի փոքրիկները շտապում են մշակույթի կենտրոն, այնտեղ նրանց սպասում են սիրելի կրկեսային հերոսները։ Շուրջ 15 տարի մշակութային կյանքի զարգացմամբ զբաղվող խալտ կազմակերպության ակրոբատները ծաղրածուն ու աճպարարն են եկել զվարճացնելու համայնքի մոտ 300 երեխայի։ Մարզային այցերի ծրագրի շրջանակում նրանք արդեն հասցրել են ուրախ ակնթարթներ պարգևել տարբեր համայնքների հանդիսատեսին։ Օրեր առաջ
Dimeți Hajarani Combinati Armițan Nahagain Tigran Sarkisiani, Hântrelovor, Jamanaka Hatvață, Tahure, Aspaterazmi Sărgeană, Horsețin Kirehanerin Urahasne, Vori Hamar Imhorin și Nuagaițunem Haitnu. Zangezuri păhânzamoli de nain combinati arestakțakan miuțean hovanavoluțean banțcațfog e banțcațfelic mășacutaie mijoțarunării șarcă nahatesfați călini hamainchi erehanerii, nici pe snaev mețahasaknerii hamar. Aș fi arnelov eșorva mir Hayastani viceacă, espaterazmaca în viceacă. Nu ai țăragrere, arrajăm ընթացքի մեջ չեն, բայց մենք որոշեցինք երեխաների համար կազմակերպել մի այդպիսի միջոցառում, ինչ որ ձևով մի փոքրիկ ուրախություն պարգևել մեր երեխաներին։ Եթե սահմաններին խաղաղություն լինի, հանքագործների քաղաքի բնակիչներին առօրյա հոգսերից կտրելու անակնկալ միջոցառումները շարունակական կլինեն։ Նպատակ ունենք ընդհանուր առմամբ քաղաքի կուլտուր մշակութային կյանքին ինչ որ ձև ասենց աջակցել, որպեսզի մարդիկ կարողանան ինչ որ ձևով շփվել եւ թատրոնի հետ եւ երկերաշտության հետ, մի քիչ էլ ուրախանալու առիթներ լինեն։ Այսպիսով քաջարանցի մանուկները եւս մեկ անմոռանալի օր ունեցան։ Գրեթե 1 ժամ նրանք վայելեցին կրկեսային համարները, զարմանալով, ուրախանալով, հուզվելով հերոսների կատարումներից։ Միջազգային լանցուդարձից ռուսական զորքերն են պատասխանատու ռազմական հանցագործությունների ճնշող մեծամասնության համար, որոնք կատարվել են Ուկրաինա լայնածավալ ներխուժման ժամանակ։ Այս մասին ասված է ՄԱԿ-ի Ուկրաինայի հետաքննության հանձնաժողովի գլխավոր ասամբլեայի համար պատրաստված զեկույցում։ Հանձնաժողովի փորձագետները այցելել են 27 բնակավայր, այնտեղ հարցազրույցներ վերցնելով 190 ուժացից և վկաներից։ Հաշվի առնելով խախտումների լրջությունը, մեղավորներին անհապաղ պատժելու անհերքելի անհրաժեշտություն կա, ասված է զեկույցում։ Միջազգային մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ուկրաինական զորքերը հարձակման են անցել Խերսոնի շրջանի Նովայա Կամենկա Բերիսլավ ուղությամբ։ ՌԻԱ Նովոստին գրում է, որ այդ մասին հայտնել է շրջանային վարչակազմի ղեկավարի տեղակալ Կիրիլ Ստրեմուսովը։ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը հայտարարել է, որ ռուս գործընկերոջ Վլադիմիր Պուտինի հետ պայմանավորվել է գազային հանգույցի հարցի շուրջ։ Եվրոպան կարող է Թուրքիայի տարածքով օգտագործել ռուսական գազը։ Եվրահանձնաժողովը Եվրամիության գագաթնաժողովում քննարկման կներկայացնի Իրանի դեմ նոր պատժամիջոցների նախագիծը Ռուսաստանին ենթադրյալ ԱԹՍ մատակարարելու համար։ ՏԱՍ-ը հաղորդում է, որ այդ մասին հայտնել է Պոլիտիկո թերթի Եվրոպական խմբագրությունը, վկայակոչելով Բրյուսելի դիվանագիտական աղբյուրները։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Կարեն Դոնֆրիդն ասել է, որ ԱՄՆ-ը վճռականորեն աջակցում է Վրաստանի և Մոլդովայի Եվրամիությանն անդամակցելու ցանկությանը։ Դոնֆրիդը նշել է, որ Մոլդովայի և Վրաստանի Եվրամիությանն անդամակցելու ուղին շատ պարզ է, այս պետությունները գիտեն, թե ինչ պետք է անեն և պատրաստ են դա անել։ Լեհաստանը մտադիր է Հարավային Կորեայից մատակարարվող հաուբիցներ և տանկեր տեղակայել երկրի արևելքում։ Թվիթերում հայտարարել է Լեհաստանի պաշտպանության նախարար Մարիուշ Բլաշակը։ Մարզաշխարհի լուրերից։ Միջազգային հարթակներում ելույթ ունեցող հայ մարզիկները հոկտեմբերի 18-ը դարձրել են մեդալների որսի օր։ Հունարոմեական ոչի ըմբշամարտի աշխարհի մինչև 23 տարեկաների առաջնությունում Մալխա Սամոյանը նվաճեց ոսկե մեդալ։ Գևորգ Թադևոսյանը բարգևատրվեց արծաթով, իսկ Հրաչյա Պողոսյանը բրոնզով։ Հայ ծանրորդներից ոսկե մեդալ նվաճեց նաև Գոր Սահակյանը մինչև 20 տարեկաների Եվրոպայի առաջնությունում։ Նրա թիմակից Ռաֆիկ Մինասյանը բավարարվեց բրոնզով։ Մարզական մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Բրոնզկամարտի կանանց ընտրանու անդամներ Անի Հովսեփյանը և Սոնա Հարությունյանը Եվրոպայի առաջնությունում ապահովել են առնվազն բրոնզե մեդալ։
7 միավորով Երևան Open միջազգային մրցաշարի հաղթող ճանաչվեց Սերգեյ Լոբանովը, նույնքան վաստակով Մամիկոն Ղարիբյանը գրավեց երկրորդ տեղը։ ԱՄՆ առաջնության ավարտից 1 տուր առաջ Ֆաբիանո Կարուանան 8 միավորով առաջատար է, իսկ Սամուել Սևյանը եւ Լևոն Արոնյանը զբաղեցնում են 9-րդ եւ 10-րդ հորիզոնականները։ Լա Լիգայի 10-րդ տուրի մեկնարկային 3 հանդիպում ավարտվել է ոչ ոքի, այդ թվում Ատլետիկո Ռայո Վալեկանո խաղը, որում Սիմեոնեի սաները պատասխան գնդակն ընդունել են ավելացված ժամանակում։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է հոկտեմբերի 20-ին պլանային նորոգման աշխատանքների իրականացնելու նպատակով ժամը 10-ից 15-ին կդադարեցվի Վայոց Ձորի մարզի Ջերմուկ քաղաքի Միասնիկյան, Իսակովի եւ Շահումյան փողոցների, Ջերմուկ աշխարհ առողջանային համալիրի, Ճոպանուղի 1 ոչ բնակիչ բաժանորդի էներգամատակարարումը։ Ժամը 10-ից 16-ին կդադարեցվի Խնձորուտ, իսկ 11-ից 15-ին Գլաձոր գյուղերի էներգամատակարարումը։ Սյունիքի մարզում կդադարեցվի ժամը 10:30-ից 16:30 ընկած ժամանակահատվածում Գորիս քաղաքի Գրիգոր Նարեկացի, Գուսանաշոտի, Գրիգոր Տաթևացի, Զորավար Անդրանիկի, Կոմիտասի եւ Մովսես Խորենացի փողոցների էներգամատակարարումը։ Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերությունն էլ տեղեկացնում է պլանային աշխատանքների իրականացնելու նպատակով հոկտեմբերի 20-ին ժամը 9-ից մինչև 18-ը կդադարեցվի Սիսիան քաղաքի Պարուսևակի Սյունիքի փողոցների եւ Ույից գյուղի գազասպառողների գազամատակարարումը։ Եվ առաջ մարաչիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հոկտեմբերի 20-ի գիշերը առանձին շրջաններում 21-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 21-ի ցերեկը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Եթերում լուրել է հատվականի ժամներ, հաջողություն։